Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, եթերում կրկին քաղաքական խաչմերուկն է, այսօր մայիսի 20-ն է և սա արդեն մեր երեկոյան հաղորդումն է, միանգամից հիշեցնեմ լայքերի համար, որովհետև դա է ամենաուժեղ շարժիչ ուժը մեր բոլոր հաղորդումների համար, ինչի համար շատ շնորհակալ եմ ձեզ սիրելի հայրենակիցներ, ինչպես նաև գրեք ձեր կարծիքը մեկնաբանությունների մեջ և հնարավորության դեպքում տարածեք ձեր սոցիալական ցանցերում մեր հաղորդումը, ինչպես նաև եթե չեք բաժանորդագրվել մինչև հիմա մեր ալիքին, անպայման կոչ եմ անում ձեզ բաժանորդագրվել, որպեսզի դուք ունենաք թարմ տեղեկատվություն ստանալու հնարավորություն շատ արագ և օբյեկտիվ։ Ինչպես նաև մենք ոչ միայն կարևոր տեղեկություններ ենք տրամադրում ձեզ սիրելի հայրենակիցներ, այլ նաև կատարում շատ ակտուալ վերլուծություններ։ Եվ սկսենք Լավրովի այցից Հայաստան, սա հիմա ամենակարևոր հարցն է, բոլորը հիմա այդ հարցն են կոնկրետ քննարկում եւ կարեւոր է այստեղ նշել, որ առաջին անգամ ես տեսա, որ Հայաստանում հետաքրքիր ձևով բողոքի ցույց է կազմակերպվում պաստառներով նախ Կիևյան կամուրջի վրայից Վլադիմիր Պուտինի այժոնոտ նկարներ փակցվել, ինչպես նաեւ օդանավակայանի ճանապարհի մոտ մեծ պաստառ էլի Պուտինի նկարով, վրան նշված էր, որ Պուտինը մարդասպան է։ Այդ ամենը հասկանալի է, այդ ամենը ողջունելի է, բայց այնուամենայնիվ մեկ նկատողություն, ճիշտ է նկատողություն տալը հեշտ է։ Ես ճիշտ ասած չեմ էլ սիրում նկատողություն տալ, բայց ես շատ կուզենայի, որ կոնկրետ հայկական կոնտեքստը նշված լիներ այնտեղ։ Այդ նկարի վրա լավ կլիներ շատ ավելի տատիկ պապիկի արձանը զտեղված լիներ կամ ռուս խաղապահների ինչ որ նկար եւ ոչ թե ուկրաինական կոնտեքստը հիշեցնող ինչ որ միջոցառում լիներ, քանի որ ռուսները հիմա ամեն ինչի մեջ տեսնելու են եվրոպացիների ձեռքը, ուկրաինացիների ձեռքը, նահանգների ձեռքը, բայց մենք կոնկրետ բողոք եւ պահանջ խնդիր ունենք Ռուսաստանի հետ, կոնկրետ իրենց քաղաքականության պատճառով մեր նկատմամբ, Արցախի նկատմամբ, Արցախահայության նկատմամբ, Հայաստանի Հանրապետության նկատմամբ, սա որպես բարի խորհուրդ, չգիտեմ այս խորհուրդը կընդունեն թե չէ, բայց ընդհանուր առմամբ թողելի է, ես արդեն ասեցի իմ կարծիքը, ընդհանուր առմամբ շատ լավ է, դա շատ կարևոր պատասխան է այն պաստառների, որոնք որ փակցնում էին Ստեփանակերտում, տատիկ պապիկի արձանի մոտ, ինչպես նաև նույն Կիևյան կամրջի վրա, կամ էլ վերջերս մեծ գումարներ էին ծախսել եւ ուղղաթիռով ինչ որ խորհրդային միության դրոշներ էին ման տալիս, եթե չեմ սխալվում, հաղթանակի օրն էր, չէ՞, այդ ամենը տեղի ունենում, այդ Россотрудничество, Русский дом, Ռուսաստանի դեսպանատունը եւ այլն, այդ բոլոր կառույցներով, գործակալական կառույցներով այդպիսի պաստառներ, այդպիսի դրոշներ են ման տալիս Հայաստանով եւ սա շատ կարեւոր պատասխան էր, բայց կարծում եմ, որ մենք պետք է ավելի հրակետ այդ պատասխանները տանք։ Հիմա էլի ասել եք, որ Ջավախից հեշտ է նման խորհուրդ տալ, բայց չէ։ Ես կարծում եմ, որ մենք անպայման պետք է նշենք, որ մենք իրենց հետ խնդիր ունենք, այլ կոնկրետ խնդիրը մեր հայկական կոնտեքստում է։ Ու այն պատճառով է, ինչը տեղի ունեցավ Արցախի եւ Հայաստանի նկատմամբ, եւ ոչ այնքան, ինչ տեղի ունենում Ուկրաինայի նկատմամբ։ Բնականաբար շատ ցավալի է այն, ինչ տեղի ունենում Ուկրաինայի նկատմամբ, բայց ամեն մարդու համար իր սեփական մաշկը կարծում եմ ավելի հարազատ պետք է լինի եւ իրենք կոնկրետ մեզ են ցավացրել, իրենք կոնկրետ մեզ են վնասել եւ մեր ինքնիշխանությունն են վտանգի տակ դրել եւ ընդհանրապես Արցախի մասով էլ չասեմ ինչպես են վարվել մեզ հետ։ Հիմա հուսանք, որ անպայման մամուլը ասելիս կլինի հայտարարություն կլինի մամուլի համար արտգործնախարարների, այսինքն Արարատ Միրզոյանի եւ Լավրովի այդ հանդիպումներից հետո եւ հայ լրագրողները շատ ճիշտ ու կարևոր հարցեր կուղղեն Սերգեյ Լավրովին, որոնք որ վերաբերվում են կոնկրետ Հայաստանի նկատմամբ Ռուսաստանի քաղաքականության, կոնկրետ Հայաստանի նկատմամբ վարվող Ռուսաստանի քաղաքականության։ Բայց դրանից բացի չափազանց կարևոր է, որ Արարատ Միրզոյանն էլ շատ կարևոր հարցեր բարձրացնի Լավրովի առջև, կոնկրետ այդ հիբրիդային պատերազմը, որ Ռուսաստանի Դաշնությունը մղում է Հայաստանի նկատմամբ եւ այն հայտարարությունները, որոնցով որ Ռուսաստանի պաշտոնյաները մեկ-մեկ շատ կոպիտ ձևով սկսում են միջամտել Հայաստանի ներքին գործերին։ Գիտեք, օրինակի համար Սախարովայի
բոլոր հայտարարությունները միշտ էլ գրեթե շատ կոպիտ միջամտություն են Հայաստանի ներքին գործերին եւ այդ ամենը առանց արձագանք թողնել չի կարելի եւ անմիջական ղեկավարին Զախարովայի անմիջական ղեկավարին պետք է ասել, որ այդ քաղաքականությունը Հայաստանի համար անընդունելի է։ Հիմա անցնենք մնացած կարևոր հարցերին, դեռ Լավրովի այցին մենք առիթ կունենանք անդրադառնալու, չգիտեմ այսօր թե արդեն վաղ առավոտյան անպայման կխոսենք այդ այցից, երբ որ լինեն հանդիպման վերաբերյալ տեղեկություններ եւ հայտարարություններ։ Հիմա կարևոր է նշել, որ Արարատ Միրզոյանի եւ Ֆրանսիայի արտգործնախարար Ժան-Նոել Բարոյի միջև հեռախոսազրույց է ունեցել։ Ընդհանուր առմամբ մամլո հաղորդագրությունը մեծ հաշվով ոչինչ մեծ չի հաղորդում, կողմերը քննարկել են երկկողմ հարաբերությունները, բայց այն, որ այդպիսի հեռախոսազրույց է ունեցել, այն էլ Լավրովի այցից առաջ, ես կարծում եմ, որ չափազանց կարևոր է, որ այդ զանգը տեղի ունեցել հենց Լավրովի այցից առաջ, չեմ կարող ասել ում նախաձեռնությամբ է տեղի ունեցել, հայկական կողմը չի նշում կարծես թե ում նախաձեռնությամբ է այն տեղի ունեցել։ Դրանից բացի շատ կարևոր հայտարարություն է արել այսօր Իլհամ Ալիևը, մեծ հաշվով նոր հայտարարություն չի արել, բայց նա ասում է, որ երկու նախապայման ունի Ադրբեջանը Հայաստանից, որպեսզի ստորագրի խաղաղության պայմանագիր, եւ գիտենք դա վերաբերվում է մեկը Մինսկի խմբին, մյուսը սահմանադրությանը։ Եվ ըստ Ալիևի Հայաստանը դերևս չի ցանկանում ընդունել այդ նախապայմանները, սակայն իր կարծիքով ամենայն հավանականությամբ Հայաստանը կընդունի այդ նախապայմանները, քանի որ ինչ որ առանձնահատուկ ոչինչ չկա այդ նախապայմանների մեջ, ասել է Իլհամ Ալիևը։ Այսինքն Ալիևը կոնկրետ հույս ունի, որ Հայաստանը ընդունելու է այդ նախապայմանները։ Ասեմ, որ ցավոք սրտի անհիմն չեն Ալիևի այդ սպասումները, ես էլ պատկերացնում եմ, որ նման բան հնարավոր է, ճիշտը չէի ցանկանա մեր եթերից այսպիսի հայտարարություն անել, բայց անկեղծ պետք է լինեմ, ես պատկերացնում եմ, որ Հայաստանի իշխանությունները այնուամենայնիվ հակված են այդ նախապայմանները ընդունելուն, բայց տեսնենք, առաջ չընկնենք, միգուցե հնարավոր է եւ չընդունեն այդ նախապայմանները։ Եվ ես ասեմ նույնիսկ ավելին, եթե Ռուսաստանի եւ Ուկրաինայի միջև, եթե շատ լուրջ ավարտվի պատերազմը եւ Իրանի շուրջ բանակցությունները շատ լավ ընթանան, բազմիցս ասել եմ, կրկին ասեմ, ապա այդ ժամանակ արդեն կարիք էլ չի առաջանա, որ Հայաստանը ընդունի այդ նախապայմանները։ Ադրբեջանը ինքը կցանկանա ստորագրել, եթե ճնշումը մեծանա իհարկե նաեւ այդ ժամանակ Ադրբեջանի վրա կցանկանա ստորագրել այդ խաղաղության պայմանագիրը։ Իսկ եթե Ուկրաինայի շուրջ ամեն ինչ մնա նույնը, հարցը չկարգավորվի եւ Իրանի շուրջ իրավիճակը ավելի լարվի, ապա այս նախապայմանները նույնիսկ եթե ընդունի Հայաստանը, ոչինչ դուրս չի գալու, չի ստորագրվելու այդ խաղաղության պայմանագիրը։ Բայց Ադրբեջանը փորձում է ստանալ արանքում նաեւ այդ պայմաններով այն ինչ ցանկանում է, որ եթե հանկարծ դասավորվի իրավիճակը այնպես, որ Ադրբեջանը ստորագրելու լինի եւ ստորագրի այդ պայմանագիրը այնպես, որ Հայաստանը արդեն ընդունած լինի այդ նախապայմանները։ Հույսով եմ կարողացա արտահայտել իմ միտքս այնպես կոռեկտ, որ դուք հասկանաք, թե ինչ ես նկատի ունեմ։ Այսինքն մաքսիմալը ուզում է ստանալ Հայաստանից, որ եթե ստորագրելու լինի, այդ ժամանակ արդեն ստորագրեն։ Բայց եթե ստորագրելու չլինի իրավիճակ ավելի լարման տանելու իրավիճակ ստեղծվի, ապա այդ ժամանակ արդեն նոր նախապայմաններ կդրվեն եւ պատճառաբանություններ կգտնեն, թե ինչի չեն ստորագրում, հետո էլ կհայտարարեն, որ Հայաստանը կրակում է ադրբեջանական դիրքերին, մի օր էլ կասեն, որ Հայաստանը հարձակվեց ադրբեջանական դիրքերի ուղղությամբ, եւ ահա նրանք սկսում են հակաահաբեկչական գործողություն։ Այսինքն բոլորն էլ հասկանում են, որ այդ սցենարը միշտ էլ կա եւ արդեն մշակված նորություն չկա այդ ամենի մեջ, այդ սցենարով է շարժվելու Ադրբեջան։ Եվ ամեն ինչ հիմա կախված է ոչ թե Հայաստանի իշխանություններից, որ եթե ընդունեն կամ չընդունեն նախապայմանները, այլ իրականում կախված է միջազգային իրադարձությունների զարգացումից։ Հիմա անցնենք միջազգային կարևոր հարցերի քննարկմանը։ Հաստատի Դոնալդ Թրամփը հետ կանգնեց իր խոստումից եւ հիմա պատժամիջոցներ չի մտցնում Ռուսաստանի Դաշնության նկատմամբ, ինչպես եւ խոստացել էր կրկին
փոխում է Դոնալդ Թրամփը իր տեսակետը եւ Եվրամիությունը միայնակ 17-րդ փաթեթ պատժամիջոցների փաթեթն է մտցնում Ռուսաստանի Դաշնության նկատմամբ եւ հիմնականում այս պատժամիջոցներով 200 նավ ստվերային ռուսական ստվերային նավատորմի դեմ մտցնում է Եվրամիությունը պատժամիջոցներ 200 նավի։ Դրանից բացի նոր այդ փաթեթի մեջ կա հատուկ մի կետ, որով որ փորձելու են պայքարել հիբրիդային սպառնալիքների եւ պատերազմների դեմ, որով որ վարում է Ռուսաստանի Դաշնությունը։ Նաեւ խոսք կա այն մասին, որ Մեծ Բրիտանիան էլ իր հերթին առանձին պատժամիջոցներ է մտցրել Ռուսաստանի Դաշնության նկատմամբ եւ դրանից բացի Կայակալասը հայտարարությամբ է հանդես եկել, որ ինչքան երկար Ռուսաստանը շարունակի այս պատերազմը, այնքան դաժան եւ ավելի լուրջ պատժամիջոցներ կմտցնի Եվրամիությունը Ռուսաստանի Դաշնության նկատմամբ որպես պատասխան Ռուսաստանի գործողությունների։ Բայց ինչպես արդեն նշեցի, Թրամփը փոխել է իր տեսակետը կրկին, ասում է, որ մոտակա շաբաթների ընթացքում ինքը կհասկանա ուկրաինացիները ուզում են խաղաղություն թե չեն ուզում, ասում է շատ բարդ է Զելենսկիի հետ խոսել, ինչ որ նման այդպիսի հայտարարություններ է անում, բայց այստեղ կարևոր մեկ բան պետք է հասկանալ, որ Ամերիկայի Միացյալ Նահանգների Կոնգրեսը եւ Սենատը հստակ հակված է, որ մտցնի պատժամիջոցներ Ռուսաստանի Դաշնության նկատմամբ եւ խոսք կա նաեւ այն մասին, որ Դոնալդ Թրամփը նույնիսկ չի կարողանալու նրանց հակազդել եւ այդ պատժամիջոցները կարող է մտցվեն Ամերիկայի Միացյալ Նահանգների Կոնգրեսի եւ Սենատի կողմից եւ ինքը չի կարողանալու նույնիսկ ազդել հանրապետական կուսակցության որոշումների վրա, այսինքն բոլորը հոգնել են, իր ռեյտինգը շատ լուրջ ձևով նվազում է այդ իր քաղաքականության պատճառով եւ այդ պատժամիջոցները կարող է ընդունվեն Ամերիկայի Միացյալ Նահանգների Սենատի եւ Կոնգրեսի կողմից։ Դրանից բացի տեղեկություն կա, որ Իրանը քննարկում է հերթական բանակցությունների անցկացման հարց եւ հնարավորություն Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ, այդտեղ էլ կարծես թե ինչ-որ մի բան դանդաղեց, չնայած որ շատ պոզիտիվ հայտարարություններ ունեին, բայց ինչ որ դանդաղում է նկատվում Ամերիկայի եւ Իրանի միջև այդ բանակցային գործընթացի շուրջ։ Եվ մեկ հետաքրքիր տեղեկություն ունենք Մերձավոր Արևելքից, ավելի ճիշտ կոնկրետ Սիրիայից, որ ռուսական Խմելնիմ ռազմաբազայի մոտ հարձակում է տեղի ունեցել, այսինքն ոչ թե մոտ, այլ ռուսական ռազմաբազայի վրա ինչ որ գրոհայիններ, սիրիացի գրոհայիններ գրոհել են ռուսական ռազմաբազայի վրա եւ երկու կողմից զոհեր կան, թե ռուսների կողմից կան զոհեր եւ թե այդ գրոհայինների կողմից կան զոհեր։ Ինչ է սա հիմա այս պահին դժվար է հասկանալ, բայց հստակ կարելի է ենթադրել, թե ինչ է սա։ Եվ սա այն է, որ Թուրքիան Սիրիայի այդ գրոհայինների միջոցով հստակ հասկացնել է տալիս Ռուսաստանի Դաշնությանը, որ ժամանակն է եկել, որ Ռուսաստանի Դաշնությունը արագ լքի Սիրիան։ Սա հստակ մեսիջ է, հստակ ուղերձ է Ռուսաստանի Դաշնությանը, որ իրենք պետք է հեռանան Սիրիայից։ Եվ այս ամենը տեղի ունենում այն օրը, երբ որ Եվրամիությունը չեղարկում է պատժամիջոցները Սիրիայի նկատմամբ։ Դրա մասին եւս գիտենք, նաեւ խոսք կա այն մասին, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները այս տարի պետք է չեղարկեն այդ պատժամիջոցները Սիրիայի իշխանությունների նկատմամբ։ Եվ վերադառնալով կրկին ռուս-ուկրաինական պատերազմին, ասեմ, որ տեղեկությունները կա, որ եվրոպական առաջնորդները այդ հեռախոսազրույցից հետո, որը որ կայացել է Դոնալդ Թրամփի եւ Պուտինի միջեւ եւ հետո էլ նաեւ եվրոպական տարբեր երկրների առաջնորդներ խոսել են Դոնալդ Թրամփի հետ, հստակ հիասթափություն են ապրում, քանի որ իրենք համոզված էին, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները Դոնալդ Թրամփը իր խոսքի տերն է կանգնելու եւ միանալու է այդ պատժամիջոցներին, բայց ինչպես տեսանք, լավ ձևով փորձել է շոհել Վլադիմիր Պուտինը Դոնալդ Թրամփի ինքնասիրությունը, գովաբանել է Դոնալդ Թրամփին եւ Դոնալդ Թրամփը արդյունքում որոշել է չմտցնել պատժամիջոցներ Ռուսաստանի Դաշնության նկատմամբ։ Բայց ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Մարկ Ռյուտեն այնուամենայնիվ ողջունել է Դոնալդ Թրամփի հեռախոսազրույցը Վլադիմիր Պուտինի հետ եւ նա ողջունել է այն, որ բանակցությունները կրկին ակտուալ են դարձել եւ չեն մտել փակուղի եւ Ամերիկայի Միացյալ Նահանգները սկսել է կոնկրետ ջանքեր կրկին գործադրել, որպեսզի այդ բանակցությունները չմնան փակուղում եւ դուրս գան փակուղ
Դա է հիմնականում սիրելի հայրենակիցներ, տեսնենք, թե ինչպես կզարգանան իրադարձությունները, բայց այն դրական տենդենսը, որի մասին որ ես խոսում էի օրեր առաջ, որ կարծես թե Ամերիկայի Միացյալ Նահանգները լավ են սկսել հասկանալ եվրոպացիներին եւ ընդհանուր առմամբ կարծես թե սառույցը հալվել էր սկսել Եվրոպայի եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների միջև եւ Դոնալդ Թրամփը սկսել էր փոխել իր դիրքորոշումը, նաեւ հետաքրքիր հայտարարություններ էր անում, ապա մենք տեսնում ենք կրկին այն, որ Դոնալդ Թրամփը վերադառնում է իր նախորդ քաղաքականությանը եւ չի ցանկանում Ռուսաստանին ցավացնել, Ռուսաստանի դեմ նոր պատժամիջոցներ մտցնել։ Ես կարծում եմ, որ այսպես երկար դեռ շատ է շարունակվելու, մեկ Դոնալդ Թրամփը արթնանալու է աջ ոտի վրա, մեկ ձախ ոտի վրա եւ այդպես շատ երկար է շարունակելու, բայց այս ամենին կարող է վերջ տալ իրոք Ամերիկայի Միացյալ Նահանգների կոնգրեսը եւ սենատը հատուկ հստակ բանաձևներով եւ որոշումներով, եւ ես որքան հասկանում եմ, կարող են ընդունել այնպիսի որոշումներ, որ Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահը ուղղակի չկարողանա ընդդիմանալ այդ որոշումներին։ Ապրենք, տեսնենք եւ հետևենք իրադարձությունների զարգացմանը։ Այս պայմանավորությամբ այս կանը հաջողություն եմ մաղթում բոլորին, ցտեսություն, կհանդիպենք։